Սեպտեմբերի 1-ին ժամը 17:30-ի սահմաններում Գյումրի քաղաքի շտապօգնության կայանից ոստիկանության կոմայրի բաժին նահանգ է ստացվել, որ բժիշկների շտապօգնության հերթապահումը մեկնել է Կոմիտասի փողոցում գտնվող տներից մեկը, կիսական շինության մեջ հայտնաբերել են երեխայի կախված դի։ Դեպքի վայրը մեկնել Շիրակի մարզային քնչական վարչության խումբը, ինչպես նաև բաժնի պետի գլխավորությամբ դեպքի վայրը ժամանել ոստիկանության կոմայրի բաժնի օպերատիվ խումբը։ Նախնական տվյալներով մահացածը 17-ամյա ԿՊ-ն է, բավարարի արդեն նյութերը նախապատրաստում։